Որպեսզի մենք այդ մրցակցության մեջ չգտնվենք, ըստ էության Հայաստանին տալիս են այնպիսի առավելություն, որոնք ունեն ռեգիոնալ նշանակություն։ Այսինքն մրցավազքի փոխարեն սպառազինության դու ստանում ես այլ առավելություն եւ կախվածության մեջ ես պահում ռեգիոնի մյուս խաղացողներին, դերակատարներին։ Այսպես ասեմ, փոխկապակցվածություն։ Դա բերում է եւ էներգետիկ անկախությունը, որը փաստորեն նաեւ էլեկտրաէներգիա վաճառելու այսպես օրակարգ է ձևավորում եւ Թուրքիային, եւ Ադրբեջանին, եւ Վրաստանին, եւ Իրանին, որի հետ մենք այսօր աշխատում ենք այդ ուղղությամբ։ Եւ սա իր հերթին այս փոխկապակցվածությունը հավելյալ անվտանգային կշիռ եւ առավելություն է տալիս Հայաստանին։ Իսկ տեխնոլոգիական համագործակցությունը կամ այդ դա առաջնորդություն է ապահովում տարածաշրջանում։